Փարև ցեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի վարչապետ, պաշտոնական հաղորդակրություն։ Փաշինյանը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին և Սինգապուրի վարչապետին հրավիրել է Եվրատնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստին։ Արցախի Հանրապետության մեջ ճանապարհ տրել նախագիծ առաջին փուլը կմոտենա իր ավարտին։ Կոնգրեսի ընդդիմությունը թեմա USAID գոմի Արցախին դրամատրվելիք օգնությունը գրճատելուն։ Բարսի ծոցի մեջ որևէ արտաքին ուժ վտանգավոր է զարիվ։ Վան քաղաքի ամրոցի մեջ կշարունակվին բեղումները։ Պաշտոնական հաղորդակրություն, Սևրի խաղաղության թաշնակրի 99-ամյակի և վերջերս Թուրքիո, Սուրիա հյուսիսային տարածքները ներս ռազմական գործողություններ կատարելու ցանկության մասին հայտարարություններուն առիթներով։ Վերջին շրջանին Սուրիա հյուսիսային տարածքները ներս աբահով մարզմը ստեղծելու բադրվագով զինյալ ներխուժում կատարելու ձավալապաշտական և իր ցանկություններու մասին հրապարակած Թուրքիո հայտարարությունները անգամը և գուքան հաստատելու, թե Արևմտյան Հայաստանի կառավարությունը ճիշտ դարգաձեր Թուրքիո կողմի Աֆրինի գրավումը 18 մարտ 2018-ին, ասելով, որ Թուրքիան շատ լավ գիտե, որ թե իր և թե իր հովանավորած ահապեկչական ուժերու ռազմական որևէ նահանջը անպայմանորեն չէ, որ պիտի գանկարնե թրքական սուրիական սահմաններու կիզին վրա։ Այլ այդ նահանջը պիտի շարունակվի ու ինք պիտի կլդորվի մինչև Կիլիկիայեն անդին և պիտի հասնի նույնիսկ մինչև Ուդրո Վիլսոնի իրավարար վջիրի սահմաններուն։ Այդ ժամանակ Թուրքիան կցանկանար Աֆրինի գրավումը կատարել նույն ամսու 3-ին, այսինքն Բրեստ-Լիտովսկի թաշնակրի 100-ամյակին օրը, բայց մարզային և քաղաքական շարքը պատճառներով անհետաձգվեցավ 15 օրով։ Այսօր շատ մեծ հավանականություն կա, որ ան իր ծրագրած ձավալաբաշտական զինյալ գործողությունները թեպի Սուրիո հյուսիսային տարածքները սկսի 10 օգոստոս 2019-ին Թուրքիո համար ամենամտահոգիչ Սևրի խաղաղության թաշնակիրի 99-րդ տարեթարցին օրը։ Սուրիո հյուսիսային շրջանի մեջ կրդական ինչ-որ ինքնիշխան մարզի մստեղծման արեղձվածը չէ, որ կմտահոգի Թուրքիային, այլ արհեստական Թուրքիո ներգասահմանները ներս նման մարզի մստեղծումը, որ կրնա իրականանալ միան Սևրի թաշնակիրի իրակորձումով, հետևաբար Արևմտյան Հայաստանի վերականգնումով։ Այնինչ, որ կփորձեն թուրքերը այսօր իրականացնել, լոկփախուստի անհույս քայլ մնե թեպի առջև։ Սուրիո հյուսիսը երբեք նման չէ Իրաքի հյուսիսին։ Սուրիո հյուսիսային տարածքներուն վրա քրդական մարզի մասին ոչ մեկ միջազգային իրավական հիմք հոյություն ունի, մինչ Իրաքի հյուսիսին մեջ քրդական նման մարզի մասին քննարկումները և նշումները կատարված են Սևրի թաշնակիրի մշակման ընթացքին։ Երբ Սուրիո հանգուցյալ նախագահ Հաֆեզ Ալ-Ասադի հարց տվին, թե ինչ կեցվածք ունի քրդական ինքնիշխան մարզի նկատմամբ, ան անմիջապես իր համաձայնությունը հայտնեց, պայման տնելով ու ան իրականացուի ըստ Սևրի թաշնակիրին։ Այսօր Սևրի թաշնակիրի 99-րդ տարեթացի նախորդին Արևմտյան Հայաստանի կառավարությունը գոչ կնե ամբողջ միջազգային ընտանիքին առանց հավելյալ ժամանակ կորցնցնելու և հավելյալ մարդկային աղետներու և զոհերու դեղի դալու որոշում կայացնել ամբողջությամբ իրակորձելու Սևրի թաշնակիրի բոլոր հոդվածները, մանավանդ այն, ինչ որ կվերապերի Արևմտյան Հայաստանին Ուդրո Վիլսոնի վճռած սահմաններով, հավելյալ Գիլիկիո զոր ազատագրաձեր Արևելյան լեգիոնի իր հայ և սուրիացի մարդիկներու արյունով 25 նոյեմբեր 1918-ին։ Սևրի թաշնակիրի և Կիլիկիո անկախության իրականություններու դրամապանութեն են թուրս որևէ այլ լուծում հնարելու փորձը կնշանակե Թուրքիո նման պետության մահավելյալ հնարավորություններ դրամատրել, որ անշարունակե միջին արևելքեն ներս պահպանել անկայունությունն ու ռազմական լարվածությունը, դարաձաշրջանի բնիկ ժողովուրդներու իրավունքներու ոտնահարման քնով, փանմը, որ անպայմանորեն պիտի իր ժխտականը անդրադարձը ունենա միջազգային հարաբերություններու լարվածության և միջազգային օրենքի խախտումի հարադևման վրա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Հասան Ռոհանիին և Սինգապուրի վարչապետ Լե Սիեն Լունին հրավիրել է Երևան մասնակցելու հոկտեմբերին գայանալիք Եվրատնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստին։ Այսօր մասին օգոստոսի 9-ին վարչապետը հայտնել է Ղրղզստանի մեջ կայացած Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստի ընթացքին։ Ըստ վարչապետին, ավելի վաղ Վիետնամի Սոցիալիստական Հանրապետության և Սինգապուրի Հանրապետության հետ քննարկվել են արևդրադնդեսական համագործակցության ընդլայնման հնարավորությունները, մասնավորապես Եվրադնդեսական միության և Սինգապուրի միջև ազատ արևդուրի մասին համաձայնագիրը ստորագրելու հարցը։ Ձերք բերվերը պայմանավորվածություններ առային, որ բանակցային գործընթացը ժամանակին ավարտելու և համաձայնագիրի նախագիծը համաձայնեցնելու բարակային Սինգապուրի վարչապետը պատրաստ է մասնակցելու Երևանի մեջ կայանալիք բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին, որուն ընթացքին պիտի ստորագրվի այդ համաձայնագիրը։ Վարչապետը հայտնել է նաև, որ Երևան հրավիրել է նաև Իրանի նախագահ Հասան Ռոհանիին։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացուցել է, որ սեպտեմբերի 30-ին հոկտեմբերի 1-ը Երևանի մեջ բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստի շրջանակները ներս տեղի ունենա միջազգային համաժողով Եվրասիական մայրացամաքի դարանցիկներու ժնույթով։
Ճանապարհ թրել համարցախյան էկոտուրիստական արհեստի զարգացման աշխատանքները, որոնք կընդգրկեն արահետներու բարեկարգման, որոշ հատվածներու արահետներու փոփոխության եւ նոր արահետներու նորոգման աշխատանքներ, որոնք մեկնարկել էին 2017 թվականին նախագիծի տասնամյակի ընթարաց։ Այսօր մասին Արցախ պրեսին դեղեկացուցին Արցախի հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու եւ զբոսաշրջության նախարարութենեն։ Աղբյուրի հաղորդմամբ Ճանապարհ թրելը Արցախի ամբողջ երկայնքով հյուսիս հարավողությամբ երկարող 16 արահետները փակացած Հայլուղի է։ Անգստիադե Պարենոբաս պայմաններ աշխուժ զբոսաշրջություն նախընտրողներու համար եւ անցում մնե Արցախի շարքը հայտնի զբոսաշրջավայրերու տարածքով, քեղադեսիլ վայրերով ու քյուղերով, գնահատեսվի իրականացնել նաեւ երկրորդ փուլը։ Կոնգրեսի ընդդիմությունը թեմա Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի փորձերուն միտված գրջադելու Արցախին դրվող ֆինանսական օգնությունը։ 143 միլիոն ամերիկացիները ներգացնող 16 նահանգներ են 22 սենատոր, այսօր միացել են Ամերիկա Միացյալ Նահանգներու 89 ներկայացուցիչներուն, ովքեր անցյալ շաբթվա ընթացքին Գյանքեր փրկող ծրագրի օգտին նամակը ստորագրել են։ Նամակը սենատի զորգը գլխավոր է սենատոր Մենենտեսը գոչ կնե USAID-ի ղարավարիչ Մարկ Քրինին, փոխելու որոշումը եւ շարունակելու Արցախի ականաձերծման Ամերիկա Միացյալ Նահանգներու գոմե ֆինանսավորվող ծրագիրը։ Բարսի ծոցի մեջ որևէ արդակին ուժի արգայությունը վտանգ կներկայացնի անվտանգության առումով, հայտարարել է Իրանի արդակին գործոստնախարար Մոհամմեդ Ջավադ Զարիֆը, գահաղորդե Իրնան։ Բարսի ծոցը գենսական կարևորագույն նշանակություն ունի, այդ պատճառով էլ ասկայն անվտանգության առաջնահերթությունն է Իրանի համար, որն արդեն երկար ժամանակ է վերգաբաովի անվտանգությունը ծովի։ Հաշվի առնելով սա, դարաձաշրջանի առումով որևէ արդակին ուժի արգայությունը վտանգ կներկայացնի անվտանգության համար, Twitter-յան քրարում կգատարե Զարիֆը, մեկնաբանելով Ամերիկա Միացյալ Նահանգներու գոմե գլխավորվող բարսի ծոցի մեջ տեղաշարժման անվտանգությունը ապահովելու ճաշնության ստեղծումը։ Քաղաքապետ Բետիա Օսկեոկջի Էրտանը, ով մեկնարկել էր Արևմտյան Հայաստանի Վանի շրջան, Վանի ամրոցի հարևանությամբ կատարված բեղումները ուսումնասիրելու համար, հայտնել է, որ բեղումներու շնորհիվ Վանի թակավորության պատմության վրա լույս կսփռվի։ Բեղումները կշարունակվին 2010 թվականին պատմական Վան քաղաքին ամրոցին եւ Վանի փլուրին մեջ։ Հույս կա, որ բեղումները լույս պիտի սփռեն Վանի թակավորության պատմության վրա։ Էրտանը խնամքով ուսումնասիրել է բեղումներու տարածքին հայտնաբերված պատմական հուշարձանները եւ մասնագիտներու նսերը, թուք կիրականացնեք շատ կարեւոր եւ արժեքավոր աշխատանք եւ ի հայտ կբերեք ողջ պատմությունը։ Շնորհակալություն նման աշխատանք կատարելու համար, կատարված աշխատանքներուն շնորհիվ ի հայտ եկել են մեծ թիվով ուրարտական ժամանակաշրջանի կդաձոներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Թաթալա Մասուն Ֆոլկ Անսամբլ։ Սարովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության Բաշխտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։